քիչ չեն երկրները, որոնք այլ պետություններում ազգությամբ հայ դեսպաններով են ներկայացված, բայց պատմության մեջ միայն մի դեպք է եղել, երբ ազգությամբ հայ դեսպանը Հայաստանում է հավատարմագրվել։ Նորա Արիսյան, Սիրիա հայ պետական գործիչ ու դիվանագետ, խորհրդարանի նախկին պատգամավոր, դեսպան։ Այս ուժում հասկանալ տրամաբանությունը այդ ընտրողի, մահմեդական, արաբ ընտրողի, ով գնում է և քվեաթերթիկում նշում է քրիստոնյա հային։ Իմ անունս և այդ թույլ դևոցիան թղթերը կպակցնեին իրենց մզգիտներու դախտակներու վրա, որ տեսեք այդ տամասկահայ երիտասարդ աղջիկն է, որ մեզ օգնած է։ Համարձակություն ունեցաք սեփական ուժերը դիվանագիտական ասպարեզում փորձելու։ Ով էր նախաձեռնողը։ Դոկտոր Բաշար Ասադը ըսավ և գրնամ այստեղ բանալ, ըսավ շատ բնական զարգացումներ քո կյանքից։ Դիտեք կիրակի ժամը 23-ին։